2018 թվականի սեպտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանին պաշտոնական լիազորություններն անցնելու եւ ձեռնարկատիրական գործունեությանն ապօրինի մասնակցելու հոդվածների հատկանիշներով մեղադրանք առաջադրվեց։ Գրեթե 7 տարի անց գործը դեռևս նախաքննության փուլում է։ Տոմմկինել ձկինել։ Ոչ մի մուկ եւ ոչ մի ձուկ չի պլստալու, չի պլստալու։ Փաշինյանի հայտնի այս ելույթը հնչել էր 2018 թվականի սեպտեմբերի 11-ին, Աբրահամյանին մեղադրանք առաջադրելուց 3 օր անց, հանրության մոտ մեծ սպասումներ առաջացնելով։ Ինչպես հեղափոխության օրերին, այնպես էլ դրանից հետո Փաշինյանը հաճախ էր նման սուր ելույթներ ունենում, պարբերաբար խոստանալով՝ ժողովուրդը շուտով նախկին բարձրաստիճան պաշտոնյաների անունները կտեսնի սկանդալային քրեական գործերում։ Ժողովուրդը իսկապես տեսավ այդ անունները քրեական գործեր հարուցելու մասին հաղորդագրություններում, բայց ոչ դատավճիռներում։ Գործերից շատերը տարիներով նախաքննության փուլում են կամ քննվում են դատարաններում։